համար մեկ է, թե Նիկոլին ով կհերացնի։ Թող սրբազանը, ով պատահի, միայն թե ինքը հեռանա։ Չգիտեմ, հույս ունեմ, որ ես համար կարող ես հաջողենք։ Իսկ շարժումը ձեզ ներկայացնում է գործողությունների պլաններ, թե ինչ են անելու խնդրահարույց իրավիճակների հետ կապված։ Ոչ, ես տեղյակ չեմ, տեղեկացված չեմ, համենայն դեպս դա չերևացող մասն է։ Այդքան էլ իստուա ոչ մեկս էլ չգիտենք, ինֆորմատիվ։ Բայց հուսով եմ, որ ես մի տեսակ հավատում եմ, որ աստուկամքով կլինի։ Ինչ կարծիք ունեք Հայաստանում տեղի ունեցող այս հանրահավաքների վարչապետի հրաժարականի պահանջի մասին։ Գիտեք, ես հստակ կարծիք չունեմ։ Ես գտնում եմ, որ երկու կողմն էլ ճիշտ չեն։ Եվ այն կողմը, և մյուսը, որովհետև ես հստակ չգիտեմ ինչ է կատարվում, ինչ են պայմանավորվել, ինչ են խոսում։ Դրա համար եզրակացություն իրանալ չեմ կարող։ Եթե օրինական պահանջ կա ներկայացնեն ու չգիտեմ, ճիշտ ասած, ես չեմ մասնակցում։ Միտինգներով կարծում եմ ճիշտ չի ավելի օրինական պահանջներ։ Չգիտեմ, ես չեմ մասնակցում։ Բայց պետք է իշխանափոխություն լինի Հայաստանում։ Չգիտեմ, շատ վատ։ Ինչու՞։ Դու չեմ ուզում, չեմ ընդունում իրանց այդ հավաքները, անիմաստ են դրանք։ Իրենք ասում են Հայաստանի ապագայի, անվտանգ ապագայի համար են։ Իրանք իրանց գրպանի համար են հավաքում, ոչ մեկը Հայաստանի ապագայի համար չի հավաքում։ Բագրատ սրբազան ինչ ա մտածում իր գրպանի մասին։ Ես իրան որպես սրբազան ինքը ավելի շատ այդ հոգևորականների անվան հետ ա խաղում, ոչ թե իր գործնությամբ առաջ եմ գնում։ Մացավ, հենց այդպես է։ Ես իրան շատ վատ կարծիք եմ իր մասին։ Բայց պետք ա Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա։ Ես չեմ գտնում։ Ես չեմ գտնում իր հրաժարականը որտեղ ունի։ Ինչի համար։ Ինչի համար։ Այս անվտանգային խնդիրները, որ առաջացան իր կառավարման օրոք։ Ոչ, դրանք բոլորը այդ նախկին ղեկավարների շնորհիվ պես որ առաջացել են դրանք։ Դե ոչ մեկն էլ անվտանգ։ Անձամբ ես ինձ անվտանգ նորմալ ա իմ մոտ ամեն ինչը։ Իմ աշխատանքն ունեմ, իմ առօրյան ունեմ և ավելորդություն եմ համարում դրանք, ավելորդություն։ Հիմա մայիսի 26-ին մեծ հանրահավաք են անելու Փաշինյանի հրաժարականի պահանջով, հնարավոր է միանալ։ Երբեք, երբեք, որտեղ ով խելք չունի նաև միանում հանրահավաքին, իսկ իմ խելք քաղաքին բավականացնում է, ճիշտ է, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, բայց գտնում եմ ովքեր, որ պետք է զբաղվեն դրանով, թող զբաղվեն, բայց ոչ սովորական մարդիկ, որ ամեն մեկին հանեն, այսպես տանեն, գցեն իրանց հետևներից գնան հանրահավաքի, չեմ ընդունում դա։ Պիտի հեղափոխություն լինի կրկին։ Ում եք տեսնում վարչապետի պաշտոն։ Գիտեմ։ Ուզում եք Նիկոլ Փաշինյանը հրաժարական։ Այո, անպայման։ Ինչու՞։ Չեք տեսնում մեր Հայաստանի վիճակը։ Դուք ձեր դիրքորոշումը ասեք։ Ոչինչ չեմ կարող ասել։ Ինչ եք մտածում այս հանրահավաքների Փաշինյանի հրաժարականի պահանջի մասին։ Փաշինյանի հրաժարականի պահանջի մասին, Փաշինյանը մենք չենք ճանաչում որպես ղեկավար, տղաճան։ Մեզ համար Փաշինյան չկա։ Ուզում եք հրաժարական տալ։ Ինձ համար ինքը հրաժարված մարդ, էլ ինչ հրաժարական տալ։ Վստահում եք այս շարժմանը Տավուշը հանուն հայրենիքի։ Մենք, ես օրինակ 4 տարի է շարժման մասնակցում եմ։ Եվ հիմա առավել ևս ես Տավուշի շարժման։ Ու վերջապես եկել է մի անձնավորություն, որ ոչ ասում են սևա, ոչ ասում են սպիտակա։ Մարդը Աստու կողմից ուղարկած մարդ է, մենք էլ Աստու հպատակներն ենք, աստվածապաշտ քրիստոնյա ժողովուրդ ենք։ Ու ասել, մենք հավատում ենք այս շարժմանը, ես սպասում ենք հերթական իր քայլել, ինչ քայլը առաջարկում, ինչ ասի, մեզ համար ընդունելի է։ Կարևորը ես մարդը միաբանություն ամտցնում, սևեր սպիտակներ չի մտցնում ու լրիվ ժողովրդին համախմբում։ Օրինակ դուք որպես շարժման մասնակից, ձեզ համար հայտնի է, որն է այս շարժման գործողությունների հերթականությունը։ Դե գործողությունների հերթականությունը ամսու 26-ին ինքը ծրագիրը ներկայացրել է, ամսու 26-ին հանրահավաքա լինելու,
ու հետագա քայլերի համար պիտի ասեմ, որ ձեր ժողովրդի մասում ով ալինելու տեխնատրոն, ով ալինելու վարշապետի տեխնատրոն, բայց մի բան հայտ բարձա։ Համազգային շարժումը ՀՀՇ-ն որ եղավ, այդ ժամանակ ամեն բևեռներից մարդիկ էին կային, եւ ասենք Լևոն Տեր-Պետրոսյանը եղավ առաջնորդը։ Դա կար Վազգեն Մանուկյան, Աշոտ Մանուկյան կար, այնտեղ Պապկեն Արարքչյան կար, ամեն մի օղակներում ինքը իր մարդիկ արդեն այդ մարդկանց տերել էր։ Հիմա այս նույնը եւ անում է Սրբազանը, ու ինձ թվում է, որ եթե այս շարժումն էլ իր վերջնական նպատակին չհասավ, մենք չենք ուզում, մենք ուզում ենք, որ ըստ օրենքի, ըստ համանադրության ժողովուրդը հավաքվի, մասնակցի այս ընտրումներին, ներկա լինի եւ այս քեպականները իմանան, որ էլ իրանք արդեն էլ հուսահատ չկա, հանգիստ թե չէ չի լինի ու իշխանապողություն լինի օրենքով։ Իշխանականություն, դուք ինչ եք մտածում։ Ես մտածում եմ մի շատ կարևոր բանի մասին, ախր ինչու այսօրին հասանք, ինչու այսօրին հասանք, ինչու ընտրեցիք այդ մարդուն, որ հիմա չեք կարողանում դրանից ազատվել, ամբողջ հայազգը չէ ընտրեց, եւ այսօր ամբողջ հայազգը փաստորեն կանգնած չի կարողանում հեռացնել այդ մարդուն։ Ես չգիտեմ սա վերջի ինչ պիտի լինի, բայց շատ դժվար է դրանից ազատվելը, որովհետեւ ժողովուրդ արդեն եկպառատված են, սևո սպիտակա, ես ինչ իմանամ, հազար գույներ կա, որ բաժան են անում, եթե մի շատ կարևոր բան էլ կա էլի, ասում է բաժանիր, որ տիրես, հիմա բաժանված են ժողովրդը, դրա համար տիրում են իրանք, չգիտեմ, եթե ցախավելի պատմությունը գիտեք, չգիտեք, այդ ցախավելի գիտեք, չէ՞ այդ պատմությունը, որ միաբանվում են, չի կարելի ոչ մի կերպ կոտրել։ Այս վիճակն է հիմա, եթե ժողովուրդը միաբանվեց, եթե ժողովուրդը բռունց կազմվեց, պարզավոր հարցը կլուծվի շատ գեղեցիկ կերպով և առանց արյունահեղության, առանց ոչ մի բանի, չգիտեմ, հլա մշուշոտ է, ճիշտ ասած ինձ համար մշուշոտ է, թա ոնց կլինի, ինչ կլինի, արդեն ժողովուրդը քնած են, պիտի արթնանան, քնած են, այլապես քնած էլ կմնան։ Որպես Ղարաբաղցի ես հաշվում եմ, որ ճիշտ եմ անում։ Որ հրաժարական են բան։ Հա։ Դուք միացել եք։ Ին։ Դուք միանում եք այդ գործընթացներին։ Հիմա իմ հասակս ցույլ չտարես, որ ակտիվ մասնակցի։ Մազը եթե ջալն է, կմասնակցի։ Ես հավատացյալ մարդ եմ, ինչպես Աստուք կանքնա, այնպես լինի։ Ես չգիտեմ ճիշտ է ինչպես է։ Բայց կարծում եք անհրաժեշտություն կա, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական է։ Ինձ թվում է, ինչ որ Աստված կամենում է, այն լինում է, եթե ինքը պետք չլիներ, նա չէր նշանակի նրան, իսկ եթե պետք չլինի հիմա, չի նշանակի, ինչ որ պետք, մեկը կփոխարինի։ Հիմա Բագրատ Սրբազանն էլ Աստծո ծառան է, հա, հիմա ինչ է կարծում, ինքը կհաջողի թե ոչ։ Չեմ կարծում, որ հիմա առաքելական եկեղեցում բոլորն են Աստուծո ծառաներ, դրանք էլ մարդիկ են, կարող են սխալվել, դրա համար չեմ կարող հստակ պատասխան տալ։ Դուք ինչ եք մտածում Նիկոլ Փաշինյանի հրաժարականի մասին, այս հանրահավաքների ոչ տեղ են ունենում։ Դե Նիկոլ Փաշինյանը ընդհանրապես այնտեղ մարդ չկա, որ չկա, բայց այս օրվարով չի կարելի ձերծալ, քանի որ քաղաքական խնդիրներ կան լուծելու։ Էդ է, ինչ ասում։ Այդ վստահություն կա այս շարժման նկատմամբ։ Չէ։ Ինչու՞։ Վստահություն չկա բոլորը։ Ինչ՞։ Որտեղ խառխորն ժողովուրդը հավաքված եւ ոչ մի կոնկրետ բան չկա, էլի, ոչ ճանապարհային քարտեզ կա, ոչ ինչ որ բան կա, որ սականենք, հետո սա, հետո սա, ոչ ընդհանուր խոսակցություն է։ Էդ է։ Եթե լիներ, լավ կլիներ։ Ինչ եք մտածում Փաշինյանի հրաժարականի պահանջի եւ Փաշինան մեռնի։ Չեմ ուզում։ Ինչու՞։ Չէ, չէ, բավարշե մարդ չէ։ Երկու ձեռով երկու ոտով համաձայն եմ։ Իսկ շարժմանը վստահում եք։ Ինչ շարժում։ Այդ Տավուշյանի հայրենիքի Բագրատ Սրբազանի ղեկավարած շարժմանը վստահում եք։ Հա։ Ձեզ համար պարզ է իրենք ինչ են ուզում անել։ Իրանք ուզում են մեր տարածքները, որ փորձում է մեր վարչապետը հանձնի, ուզում են պահպանել, հետ չտան, չհանձնեն, էտա ինձ թվում է, Հայաստանի ամբողջական
հողերը պահպանեն։ Հիմա չգիտեմ, կստացվի թե չի ստացվի, ժամանակը ցույց կտա։ Իսկ վարչապետը ով է նոր, անուն չեմ տալիս, ինչ եք մտածում այդ մասին։ Չգիտեմ։ Չգիտեմ ով ալինելու ճիշտն ասած, որտեղ հիմա այն վիճակն է, որ անձամբ ես շատ հեռու եմ քաղաքականությունից ու չգիտեմ էլ թե ում տեխնատությունը իրանք կառաջարկեն։ Արդյոք ինքը արժանի է որպես հայրենասեր, որպես հայրենիքի զավակ լինելու այդ պաշտոնին, թե ոչ։ Առաջերտին դիս իրես հայրենիքը, լինես հայրենասեր, ցանկանաս քո հայրենիքը ոնց կա տենց պահես, նոր հետո մտածես ուրիշ քո անձնականի մասին։ Եթե նոր վարչապետը ունի այդ հատկանիշները, ուրեմն արժանի է, եթե չէ, մի հիմիկ բանից թող ինքը ոչ էլ փորձի նստի, որտեղ լավ բան չի ստացվի, սրա նման ինչ-որ մի բան է լինելու։ Չեք մտածում Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջը ինչքան շուտ ընկան է։ Ինչքան շուտ հրաժարական տա, այնքան լավ։ Ինչու՞։ Դու գոհ ես։ Դե ինչ կապ ունի, ես քաղաքացիների կարծիքն եմ հարցնում։ Կապ ունի, դու էլ ես քաղաքացի, ես էլ եմ քաղաքացի, կրտությունը քանդումը, արդնաբերություն չունենք, ինչ է նշանակում պարգևը ոչար։ Կարող ես ինձ բացել, որ երկրում պարգևը ոչար կա, դե գնացեք։ Իսկ շարժմանը վստահում եք։ Ով էլ լինի, խո այդպես չի լինի, են հիները գնացին, ով էլ լինի, չի լինի այդպես, կրտությունը քանդված է, պարգևը ոչարը որն է, մի հատ բացատրի ինձ պարգևը ոչարն ինչը։ Ես քաղաքականությամբ ոչ զբաղվում եմ, ոչ ինձ հետաքրքրում է երիտասարդները, այս երիտասարդները մեղք են։ Մի կցեք ես կոմենքում, մի կցեք փողոցներ, ուսանողներին միանեք իրանց դասերից, մի կտրեք, իրանց առորյայից մի կտրեք, մենակ էդ կասին։ Սպես կա Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա։ Ես այդ հարցին չեմ կարող պատասխանել, ոչինչ չեմ կարող ասել, որտև չգիտեմ հիմնականում ինչ ա իրանց ուզածները, որ հելել են սենց խառնում են իրար, ինչ ա իրանց ուզածը, ես չգիտեմ դրան։ Որ Հայաստանը անվտանգ լինի։ Թող լինի, ով չի ուզում Հայաստան անվտանգ լինի, բայց ես ինչ եմ ասում, ես երիտասարդները մեղք են, իմ թոռները վառը չէ, միս օրը կարող է 5 օր հետո, 10 օր հետո բանակ դնան, ես ոնց հանգիստ կլինեմ, եթե անվտանգ չի երկիրը, եթե մեր Հայաստան անվտանգ չի, ոնց դու կարող ես հանգիստ լինել։ Դավրաց Սրբազանի շարժմանը վստահում եք։ Չէ, չեմ կարող, այ այդ հարցին չեմ կարող, ես սկզբից ասեցի, այդ քաղաքականությունից ես շատ հեռու եմ, ու չեմ կարողանում պատասխանել, որովհետև չգիտեմ հիմնականում իրանց ուզածը ինչ է, ինչ է իրանց ուզածը։ Ես ուշման չեմ կարծում։ Չեք հետևում։ Չէ։ Ինչու։ Որտև ինչ չէր, որ լինի մեկը, ես նույն մարդն եմ մնում, նույն խավն եմ մնում, ոչինչ չի փոխում ինձ համար։ 18-ից ես կոմ ձեր կյանքում բան չի փոխվել։ Չէ։ Բայց ինքը շատ բան է փոխվել քաղաքում, կողքերը շատ բան է փոխել։ Չի կարելի ասել, որ չի արել, արել է։ Բայց ես ներսի կուտակումները ուտում են, ամենավատ բանն է դա։ Որ չեն թողում քաղաքը խաղաղ ապրի։ Ուզեք Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա։ Ինձ համար մենյուն կտա, չի տա։ Բայց ես չեմ էլ ցանկանում մի հատ ուրիշ միած սրի կանգանս, ի՞նչ տարբերություն։ Նույն բանն ալնելու, ով էլ նստի։ Բայց հիմնականը այն շարժումը, որ հիմա կատարվում է, նախկինների կողմից է կատարվում։ Գիտեմ ինչ պետք լինի, որ այդ մարդը հրաժարական տա։ Չի, հրաժարական չի տալու, գնալու ենք մինչև նոր ընտրություններ։ Իսկ վստահում եք Բագրատ Սրբազանի շարժմանը։ Չէ։ Ինչու՞։ Չեմ կարող ասել, դաշտը ինքան սուտ ու կեղծ ինֆորմացիա լցվեց, արդեն էլ ոչ մեկին չենք հավատում, եթե հերնի ասի երկրագունդը կլորա, դրաններ չենք հավատում։ Դուք ինչ կարծիք ունեք Փաշինյանի հրաժարականի և Բագրատ Սրբազանի շարժման մասին։ Փաշինյանին ոչ թե իր հրաժարականն եմ ես պետք, իրան պետք հրապարակի մեջ տեղ գնդակահարեն։ Իս Սրբազանի պայքարի մասին էլ երևի ապագան է մեր հայ ազգի, պրոստո ժողովրդի կեսը գլխի չի գնում։